Մեր տունը հյուր եկավ, մենք ունենք երկու պաղպաղակ, ով պտի ուտի, ես ու հյուրը, երկուսով կերանք, սուրճ խմեցինք, բայց այդ օրը ծառայություն կա ու ես պտի պատրաստվեմ, հենց հյուրը գնաց, կինս ասեց պաղպաղակս, ասի պաղպաղակը, չգիտեմ, կամ ես եմ կերե կամ հյուրը, հավանաբար հյուրը, ասի կլնի ծառայությունից գալուց կառնեմ կբերեմ, էլի ինչ կլնի, խնդրում եմ, հիմա գնամ ծառայության պատրաստեմ, ոչ մի բան չունեմ, ոչ մի խոսք չունեմ, ասեց հարց չկա, գնացի անցասենյակ դուրը փակեցի, աղոթում եմ, ոչ մի բան չի գալիս։ Տեր Աստված խոսա, ինչի մասին պիտի խոսամ այսօր։ Ոչ մի բան, լռություն, քար լռություն։ Ես կասեի ժայռ լռություն։ Տեսա որ չեմ կարողանում, sense փորձում եմ արդեն իմ սեփական ուժերով, մի բան պիտի խոսեմ ես, այդքան մարդ է գալու։ Մեկը ներսից գալիս է, աղջկաս պաղպաղակը։ Ասի Աստված ջան, եղավ։ Հարց չկա, հիմա գնում եմ։ Դուրս եկա շորս հակավոր պիտի գնամ, կինս կանգնեց, այսօր ես գնում, ասի գնամ պաղպաղակ բերեմ։ Ասես չէ, պետք չի, հետո ծառայությունից հետո կբերես, ասես չի, Աստված ասում աղջկաս պաղպաղակ, ինքը ուզվեց, սկսեց լացել։ Ասես միթե ես այդքան կարևոր եմ, Աստծո համար էս փոքր բանը, էս մարուկը կարևոր է։ Ասի հա, թեմա չեմ ստանում, մինչև չգնամ պաղպաղակը չբերեմ, թեմա չկա։ Ես ստելավ գնա։ Հիմա գնացի հասա խանութ, արաբական խանութ էր, բայց քրիստոնյա արաբ էր աշխատողը, միշտ հավատքից էինք խոսում իրար հետ, հենց մտա խանութ, սենց ձեռներս հենց ասել, եկավ։ Ասի, ով, ասես դու։ Դու մի ասա 3-4 հոգու հետ, այլակրոնների հետ, վիճաբանության մեջ եմ մտել, ու մտքում մտածել է, որ ինչ կլին, լավ կլներ ես ստղեն գար։ Գար ինձ օգնության, ինքը շատ լավ գիտի, մասնագետ է, սենց կտա կարնի, լավ իրար ասածը կասի, ասում է, ես ուզում էի, որ գայր եկար հենց հիմա։ Պատկերացնեք Աստված ինչ սցենար ա գրում, ինչ հետաքրքիր է, չէ։ Հիմա բերանս բացել եմ, խոսում եմ այդ մարդկանց, ավետարան եմ քարոզում, իրանք սենց մոտենում են այդ համոզման արդեն, բայց ով ամենաուրախը, խանութի աշխատողը, ոնց որ պատվերով ելներ, ու ես տենց համոզում եմ, ավետարանը քարոզեցի, ուրախացա, բավական տև է, չգիտեմ, 40 րոպե, մի ժամ միգուցե կանգնած եմ եղել, ով գալիս էր անցնում էր, հանգիստի մարդ իր առևտուրներ անում, իսկ ես խոսում էի։ Ինչ եղավ, սրտիս ուրախությունը արդեն դուրս էր գալի ինձանից, այդ ուրախությունը թափվում էր ինձանից։ Գիտեք ինչի համար, որտեվ Աստծո խոսք էի քարոզում։ Այն արարածներին, ովքեր որ կենթանի Աստծուն չեն հավատում, հավատում են ինչ որ կրոնի, ինչ որ մեռած բաների են հավատում, բայց ես իրենց կենթանի հույս էի քարոզում ու իրենք վայելում էին այդ պահը։ Ու ես էլ էի վայելում։ Ու հանկարծ երբ որ վերջացրեցի, գնում եմ տուն, արդեն ճանապարհն եմ անցնում, մեկ էլ հանկարծ ներսից ստացար թեման։ Արդեն թեման ստացած գնացի։ Ինչն էր թեման, գնամ խոսեմ ավետարանը քարոզելու ուրախության մասին։ Որ երբ որ քարոզում ես ավետարանը, ուրախության յուղն է գալիս քո վրա։